Աշնյանի երեք ողերցում հստակ էր նաև, որ մենք պատմական արդարություն վերականգնելուն ուղված, որևէ քայլ չպիտի անենք, քանի որ իր խոսքով մենք կարծես կարմիր շորերով մարդին ենք, որը կանգնած է երկու ցուլերի արանքում։ Երկու չէ, ավելի շատ։ Երկու կողմից է ցուլերի արանքում կանգնած։ Երեք, չորս, հինգ գուցե։ Դե դուք թվերը ավելացրեք, բայց եւ այնպես Նիկոլ Փաշինյանը երկու ցուլի մասին էր խոսում։ Հենց ոչ։ Լավ, ինչևէ, հիմա մենք ըստ այդեմ ինչից ենք հրաժարվում, հա, կխնդրենք ավելի բաց ասել, թե ինչից ենք ըստ էության հրաժարվում, քանի որ անկախության հռչակագրում նշված, հա, Լեռնային Ղարաբաղի Հայաստանի վերամիավորման հարցը պետք է ըստ իրեն հանենք օրակարգից, եւ դա ինչ է նշանակում, այսինքն մենք վերջ փակում ենք այդ էջը ընդմիշտ։ Նախ պատմական արդարության տեսանկյունից, երբ որ խոսում ենք, պետք է հասկանալ, թե ինչ ասելա պատմական արդարություն, օրինակ ըստ ձեզ ինչ ասելա պատմական արդարություն։ Օրինակ հայոց ցեղասպանության ընդունումը ինձ համար պատմական արդարության մեջ է մտնում։ Շատ լավ, այլ ինչ նշանակում։ Տարածքային պահանջները Թուրքիայից պատմական արդարության մեջ։ Շատ լավ, իսկ Իրանից պահանջները մտնում է բանի մեջ, պատմական արդարության մեջ։ Դե, այս դեպքում ենք ճշտում երկու պետությունները։ Չէ, բայց ինչի, բայց պատմական արդարությունից ենք եթե խոսում, կներեք, ու դրա մասին հենց բավականին երկար խոսակցություն գնաց էլի, որ երբ որ ասում ենք պատմական արդարություն ու դրա դակ դնում ենք տարածքային պահանջները մեր հարևաններից, մեր այնպես չէ, որ մենակ երկու հարևաննա, որ այդ պատմական արդարությանը մի տեսակ այսպես վատ աչքով են նայում։ Դե, ցեղասպանողը հարցի երկրորդ կողմն է։ Եթե խոսում ենք տարածքային պահանջներից առհասարակ, հիմա խոսում ենք Վան լճից, չէ՞։ Իսկ ինչ չենք խոսում, օրինակ, Ուրմիա լճից։ Իսկ ով ասել, որ բոլորը կիսում են ձեր այն տեսակետը, որ այդ տարածքային պահանջները պետք է բավարարել առհասարակ մենակ Վան լճով եւ ընդեղ չներառել Ուրմիա լճը, օրինակ։ Ու արդյոք այդ տեսանկյունից տրամաբանական է, որ 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը տարածքային պահանջներ ունենա պատմական արդարության տեսանկյունից իր բոլոր հարևաններից։ Արդյոք դա տրամաբանական է ու արդյոք դա ողջամիտ է։ Ես հիմա հարց եմ տալիս, որին ակնկալում եմ պատասխան։ Դուք դա, այսինքն, իրատեսական եք համարում, լավ, եթե անգամ անկախության հռչակագրի հղումը դուրս եկավ հռչակվեյով, եւ մենք, այսպես ասած, ունեցանք սահմանադրություն, որտեղ, այսպես ասած, այդ անկախության հռչակագրի հղումը չկա։ Այսպես այդ թուրք-ադրբեջանական տանդեմի ախորժակը փակվելու է, այլևս այդ ինչպես իրենք են անդրադ փորձում է Զանգեզուրի միջանցքը, այսպես անկլավ, այդ թեման փակվելու է, եւ միակ այսպես մենք ճիշտ հասկանանք, եկեք մենք ճիշտ հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք անկախության հռչակագրից կամ խոսում ենք Հայաստանի սահմանադրությունից, մենք պետք է անկանենք, որ այդ խոսակցությունը մենք նախ եւ առաջ ինքներս մեր հետ պետք է ունենանք ու ինքներս մեր ապագայ, ինչ որ մի պահ պատկերացնենք, որ այս պահի դրությամբ ուղղակի մենք վակուումի մեջ ենք ու այդ խոսակցությունը մի հատ ունենանք, այդ խոսակցությունն ենք, հետո նոր անդրադառնանք Ադրբեջանին, Թուրքիային կամ չգիտեմ Պարսկաստանին, Վրաստանին, հետո նոր անդրադառնանք, մի հատ ինքներս մեր հետ ունենանք։ Արդյոք այդ կոդով առաջ գնալը դա Հայաստանին ինչ որ լավ տեղ է տանելու։ Մեր տպավորությունն ենա, տպավորությունը ու փաստացի այն ամեն ինչը, ինչ եղավ մեր հետ այս վերջի շրջանում, ապացուցում է այն, որ ոչ։ Են պարտություն կրում, բայց չեն կորցնում իրենց երազանքը եւ իրենք զինվում են եւ հետագայում վերականգնել իրենց կորցրած հայրենիքը եւ այս Արցախը օրինակ, այսինքն ապագայս են ունեն, երբ որ այս իշխանությունն էլ չլինի, մեկ այլ իշխանություն լինի տարիներ անց, այսինքն երազանքը չպետք է փոխանցվի սերունդը սերունդ, որ սերունդները այդ երազանքով առաջնորդվեն եւ այո վերականգնեն իրենց ամբողջականությունը, բայց երազանքը նաեւ քալերը հետապնդում, առաջնորդվելը միջև են պահը, երբ որ պարզվում է, որ այդ երազանքը ուղղակի ներդրված է, որպեսզի դու երբեք չունենաս ինքնիշխանություն։ Ես ասում եմ, որ մեր ապագա սերունդները ու մենք ինքներս պետք է ունենանք ամենագլխավոր ու ամենակարևոր երազանքը, դա Հայաստանի Հանրապետությունն է, ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունն է, եւ ոչ թե գնանք այն ծրագրով, որը մեր համար գրվել է տարիներ առաջ, որը դրվել է մեր տակ, որպեսզի մենք ինչ որ մի պահի, երբ որ պետք լինի այդ ծրագիրը ներդրողներին, մենք կորցնենք մեր ինքնիշխանությունը, գնալով մի բանի հետևից, որին հասնել փաստացի չենք կարող։ Որովհետև կներեք, երբ որ դուք ասում եք, պետք է մենք մոռանանք ցերունները չլինեն երազանքով, որպեսզի Արցախը պետք է հետ բերեն, լավ պատկերացնենք ինչ որ մի պահի լինում այնպես, որ ռազմական բալանսը հոգուտ մեզ է խախտվում, ենթադրենք, էլի, մենք էլ բան ենք անում։ Չեմ պատկերացնենք, որ չենք բացառում, պատկերացնենք այդպես, հետո։ Հետո ինչ է լինում։ Հետո տեղի է ունենում նույնը, ինչ 91-ից միջև 20 թվականն է տեղի ունեցել, հետո մի հատ էլ Ադրբեջանն է հզորանում ու միջազգային ամբողջ լեգիտիմությունը ունենալով նորից հարձակվում, հետանվաճում, հետո։ Դա
Դուք հասկանում եք, երբ որ աշխարի ոչ մի աշխարի ոչ մի պետություն, աշխարի ոչ մի պետություն երբեք չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս։ Երբեք չի ճանաչել։ Պետություն չի ճանաչել, բայց բանակցվել է 7 շրջանների հետ կապված, մի շրջան շրջանների հետ կապված միջանկյալ կարգավիճակի հարցը քննարկվել։ ԵԱՀԿ Միսկի խումբը ինչի մասն է բանակցում այդքան տարի։ Բանակցում է, եթե հարցը լուծված է։ 2016 թվականին դուրս եկավ այդ միջանկյալ կարգավիճակի մասին։ Եք խոսում, որ 2016 թվականի բանակցային սեղանից դուրս եկավ։ Բայց շարունակվել են եւ ասում են՝ ուժի կիրառմամբ Արցախի հարցը չի կարող լուծվել։ Սա ենթադրում է, որ բանակցությունները շարունակվել։ Շարունակվել է նրա շուրջ, որ Ալիև եկել է նստել է սեղանի շուրջ, ասել է ոչ, պետք է տակ ինձ։ Դրա շուրջ այո, բանակցությունները շարունակվել են։ Պարոն, վերջնականապես ամրագրում ենք Արցախը, որ որևէ հայրենիք չի մեզ։ Չի գրելու, այսինքն լավ Արցախը զիջեցինք, հասկացանք։ Ինչ է նշանակում լավ Արցախը զիջեցինք, հասկացանք։ Պարոն, Արցախից մենք հրաժարվեցինք, այսպես անվտանգության երաշխավորը դինելուց հրաժարվեցինք։ Հաջորդ քայլով դուք վստահեցնու՞մ եք, որ Սյունիքն ինչ ճակատագիրը Սյունիքին չի։ Ես հիմա շատ մեծ ցավ եմ ապրում, որ դուք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը համատում եք Լեռնային Ղարաբաղի հետ։ Ու ես կարծում եմ դա մեծագույն սխալ է, որը հենց այդ քաղաքականության արդյունքա, որը 30 տարի վարվել է Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Լավ, եթե Հայաստանի Հանրապետության հետ կապ չուներ Արցախը, ինչու՞ մարտական մարտակոչով 2020 թվականին տղաներին տարան պայքարելու այդ հայրենիքի համար։ Բայց ո՞վ ասում, բայց կներեք էլի, ո՞վ ասում, որ կապ չուներ։ Մենք խոսում ենք հենց նրա մասին։ Ո՞վ է արտահայտում, որ մենք Արցախը Սյունիքի հետ օրինակ համեմատում ենք։ Այո, բայց դա չի նշանակում, որ Արցախը Հայաստանի հետ կապ չի ունեցել։ Իմ ասած է, ախր կապված եղել։ Հա միջազգայինորեն ճանաչվածության մասն եք ասում, հա՞ դա։ Եվ միջազգայինորեն ճանաչվածության առումով ենք ասում, եւ Հայաստանի օրենսդրության առումով ենք ասում, եւ մնացած բոլոր առումներով ենք ասում։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ ասում եք Արցախը զիջեցիք կամ եւ այլն, ես խնդրում եմ ինչ-որ ուրիշ տեղ մանգակեց զիջողներին, հազար ներողություն իհարկե, բայց 2024 թվականի հունվարի 1-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիրը ես չի որ ստորագրել եմ, ստորագրել են մարդիկ, ովքեր որ պարբերաբար շատ դրական լույսի ներքո ներկայացվում են, ներկայացված լրատվամիջոցներում, գրեթե բոլոր լրատվամիջոցներում, այնուամենայնիվ, եթե թույլ տաք այս առումով շարունակեմ, ապա պետք է ասեմ, որ Սյունիքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մաս է, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության մյուս մարզերը, ու դրա մասին խոսելը, որ զիջել հնարավոր է, հնարավոր չի, իհարկե հնարավոր չի։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ոչ մի սանտիմետր զիջել հնարավոր չի։ Պարոն Ալեքսանյան, Ալիևը ասում է, որ միջև սահմանադրությունը չփոխել, քաղաքական պայմանագիր չի լինի, սա ինչ է ենթադրում։ Բանակցությունները այսպես վերջ դադարում են, միջև հանրակրվե տեղ ունենա, ինչ պիտի լինի, որտեղ գիտենք այդ առաջարկներ գնում գալիս են եւ այլն։ Ինչ գործընթաց կարող է լինել, նոր հանդիպում եւ այլն։ Դա նշանակում այն, որ Ալիևը փորձելու է սահմանադրական փոփոխությունների մեր ծրագիրը ամեն կերպ սինխրոնացված Հայաստանի ինդիմադիր շրջանակների եւ օտարերկրյա այլ պետությունների հետ խափանել, դա ակնհայտ է առնվազն ինձ համար, որովհետեւ պետք է ուղղակի կատարյալ ապուշ լինել մտածելու համար, որ եթե Ալիևը ուզենա, որ մեր սահմանադրությունը փոխվի, ինքը պիտի հայտարարի, որ ես ուզում եմ այդ սահմանադրությունը փոխվի, կատարյալ ապուշա պետք լինել այդպես մտածելու համար, ես որոշ այդպիսի ապուշների մեկնաբանություններ այսօր առավոտյան արդեն օրինակ կարդացել եմ, քաղաքական դաշտի մասին էլի խոսքը կներեք, ակնհայտ է, որ եթե Ալիևը ուզենա խափանել ինչ-որ մի process Հայաստանում, նա կասի, որ ինքը ուզում է այդ process-ը Հայաստան, դա ակնհայտ է, պարզ դրամաբանությունը, հասարակ դրամաբանությունը։ Ինչ 21 թվին է առաջարկել, որպես Հենց դա եմ ասում, որ եթե ուզենա մի process Հայաստանում խափանել, ինքը կասի, որ ինքը այդ process-ը ուզում է, որովհետև օրինակ դուք երբ որ լսում եք, որ Ալիևը ինչ-որ մի բան ուզում է, ձեր մոտ ակնհայտորեն դրա նկատմամբ հակազդեցություն է առաջանում, ինչպես եւ մեր հասարակության մեծամասնության մոտ, ու ես ձեզ վստահեցնում եմ, որ Ալիևը ընդհանրապես հիմար մարդ չու, ինքը շատ լավ է դա ամեն ինչը հասկանում։ Ինչու պետք է ճուզենա, որ մենք անկախության հռչակագրից հրաժարվենք, ինչու իր սրտով չի դա, կամ Արցախից հրաժարվենք։ Որովհետև ակնհայտ է, որ Ալիևը փորձում է իր ձեռքում պահել պատերազմի գործիքը, ու փոքրի շատ է ինչ որ լեգիտիմություն այդ հնարավոր ագրեսիային Հայաստանի նկատմամբ տալիս այն դրույթները, որը ինքը կարող է փորձում է ինչ որ մի կերպ ներկայացնել որպես տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ կամ Թուրքիայի նկատմամբ։ Իսկ բանն է, երաշխիքը, որ օրինակ սահմանադրությունը փոխելուց վերանայելուց հետո մենք իրական խաղաղություն ունենալու ենք, հաշվի առնելով ովքեր է
Որպես սրա մասին էլ երեք վարչապետը երկար խոսեց, եթե չեմ սխալվում, ու հարց այն է, որ եթե չփոխենք, ապա երաշխավորված է, որ խաղաղություն հաստատ չենք ունենալու։ Եթե փոխենք էլ երաշխավորված չի, որ ունենալու ենք, բայց երաշխավորված չի նաև, որ պատերազմ ենք ունենալու։ Հիմա սրա մասին է խոսքը։ Հաստորեն զիջումների ենք գնում, այսպես փոփոխություններ ենք իրականացնում եւ այլն, հույս ունենալով այդ խաղաղության պայմանագրի վերջում։ Բայց ով ասել, որ դա զիջում է։ Այսինքն դա Հայաստանի ով ասել, որ դա, այո, դա Հայաստանի ներսի օրակարգն է, ու Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Հայաստանի ներքին օրակարգն է, որովհետեւ նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը մի հարցի է պատասխանում։ Ինչպես են ուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ապրել Հայաստանի Հանրապետությունում, ինչպես եւ ինչ Հայաստանի Հանրապետությունում են ուզում ապրել։ ԿՊ-ն բոլորն են համաձայն այն տեսակետի հետ, որ անկախության հռչակագրի հղումը պետք է դուրս գա, որտեղ օրինակ երեք Վլադիմիր Վարդանյանը ասաց, որ հնարավոր է ինչ որ ավելի մեծ չափով հղում լինի կամ ինչ որ մի ավելի անկախության հռչակագրից հրաժարվողը չի հայտարարությունը։ Բայց ոչ մեկ չի ասում, որ անկախության հռչակագրից առհասարակ հնարավոր է հրաժարվել։ Անկախության հռչակագիրը դա անկախության հռչակագիրն է, ու իրենից հրաժարվել փաստացի չի կարել։ Բայց ուրիշ սահմանադրությանը հղում անելու։ Բայց ուրիշ բանը սահմանադրության մեջ հղումը։ Ուրիշ բանը սահմանադրության մեջ հղումը, ու սա արդեն ավելի լայն քննարկումների առարկա է, որպես այդպեսին հիմա բոլորի տեսակետը հայտնել ձեզ չեմ կարող, որտեղ ինքս էլ չգինեմ բոլորի տեսակետը։ Մնացած հարցերը, որ քննարկվում են համալադրական փոփոխությունների հետ կապված, ճանոթ եք այն անհանգստությունները, որ կան ցեղասպանության ճանաչման, այդ կանխարգելման հետ կապված, եկեղեցու դերի, այսպես նվազեցման, այսինքն հավասարեցման մյուս կրոնական կազմակերպությունների, այս տեղեկությունների հետ կապված ճշգրտումներ կան, տեղյակ եք դուք։ Անկեղծ ասած, ոչ, տեղյակ չեմ, խմբի աշխատանքներին ես չեմ մասնակցել, բարեփոխումների մեր գործընկերներն են մասնակցել, ավելի մանրամասն իրենք կասեն, բայց նորից պիտի խնդրեմ իրականում, որ այդ բան, սենց մանտրայի պես դարձած այդ խոսույթները, որ տենց պարբերաբար փորձում ա մեր վրա ներդրվել, թե իբր եկեղեցու դերն եք նվազեցնում, ես եկան, մի քանի սենց կետ կա, չէ, որ անդադ փորձում են այդ կետերով իբր թիրախավորել, դե ո շատ լավ տեղյակ չեմ, բայց կարող եմ ասել, որ եկեղեցու դերը ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում չի կարող նվազեցնել, չի կարող եկեղեցու դերը Հայաստանի Հանրապետությունում ոչ մեկ նվազեցնել, բացի հենց իրենից եկեղեցուց, ու ես հուսով եմ, որ մեր եկեղեցին կլինի այն բարձունքում, որում որ պետք է լինի։ Բարձունքում չէ, այդ հարցը ինձ մի